Ջեր, ողջույն բոլորին, արգելի հետևորդներ, այսօր բալի մուրաբա ենք պատրաստելու, արագ անցնենք գործի և խոսենք էլ ավելի մանրամասն, պատրաստելու ենք առանց եփելու շատ հետաքրքիր և պարզ ձևով։ Այսպիսով, արգելի հետևորդներ, նախ և առաջ հեռացնում ենք պոչերը բալերից, ասեմ, որ վերցրել ենք 1 կիլոգրամ, որքան հնարավոր է խոշոր, հասած, լավ ստուգված բալերը։ Որից հետո արդեն պոչերը հեռացված բալերը լավ լվանում ենք և ցանկացած հարմար միջոցով հեռացնում կորիզները։ Դա կարող է լինել թղթի համար նախատեսված հարմարանքը, որով ամրացնում են թուղթը, դա կարող է լինել որևէ այլ հարմարանք, հատուկ սարք, որևէ կապչունի, հեռացրեք ինչպես ցանկանում եք։ Այսպես հատ-հատ հեռացնում ենք և հատ-հատ տեղավորում արդեն պատրաստվող թասի մեջ, ձեռքի հետ ստուգելով որակը, եթե որևէ փչացած բալի հատ է լինում, պարզապես հեռացնում ենք մուրաբայի մեջ փչացած պտուղ կամ որևէ վատ պտուղ, իհարկե անհրաժեշտ չի, կարծում դա գիտեք ինքներդ։ Այսպես կեսը լցնելուց հետո կամ ամբողջությամբ լցնելուց հետո, ինչպես ձեզ հարմար է, տարորում ենք բալերը սկզբում ձեռքով, այսպես լավ ճզմելով տարորում ենք ամբողջը։ Որից հետո դիմում ենք հատուկ սարքին, դա կարող է լինել կարտոֆիլի խյուսի համար նախատեսված սարքը և դրանով ևս լավ տրորում ենք։ Մեզ անհրաժեշտ է, որ բալը տա իր հյութը ամբողջությամբ և լինի ամբողջությամբ տրորված, այսպես։ Հերթը շաքարավազինն է, այստեղ ասեմ, որ 1 կիլոգրամ պտղի համար, մաքուր առանց կորիզ պտղի համար, օգտագործում են 2 կիլոգրամ շաքարավազ, սակայն հավաստիացնում եմ ձեզ, որ 1 կիլոգրամ 500-ից 600 գրամը, այսինքն 1500-ից 1600 գրամը լրիվ հերիք է, այլապես մուրաբան կարող է շաքարակալել։ Այսպես քիչ-քիչ ավելացնում ենք, 400-500 գրամ, այսպես քիչ-քիչ, ոչ ամբողջությամբ, լավ խառնում ենք այս ամենը, այսպես, վերջին անգամ էլ կավելացնենք 100 գրամը վերջին, լավ խառնենք և թողնում ենք այս ամենը 2-3 օր սենյակային ջերմաստիճանի պայմաններում։ Մեր փոքրիկ օգնականներն էլ իհարկե պետք է խառնեն այս ամենը, որպեսզի շատ լավ ստացվի, համեղ ստացվի մուրաբան։ Միայն պատկերացրեք արդեն այս պահից սկսած, թե ինչ համեղ մուրաբա ենք ստանալու։ Ասեմ, որ օրվա մեջ 7-8 անգամ պետք է այս ամենը խառնել, որպեսզի շաքարավազը ամբողջությամբ խառնվի, լուծվի։ 1 օր անց այս պատկերը ունենք, տեսեք ինչ գեղեցիկ է արդեն, հրաշք։ Նույն ձևով օրվա մեջ 7-8 անգամ շարունակում ենք խառնելը, դնում ենք արևի տակ մի փոքր, եթե դա հնարավոր է։ Եվ 2 օր անց կստանանք արդեն 3-րդ օրը այսպիսի ժելատիպ հիասքանչ մուրաբա, բալի մուրաբա տվյալ դեպքում, որը մենք չենք եփում, ինչպես նշեցի, տեսեք ինչ հրաշալի է, ինչ թանձր է մուրաբան, ժամանակն է լցնել մաքուր լվացված տարայի մեջ, փակել փականով, որը պտտվում է, այլ ոչ թե զակատով, և տեղափոխել սառնարան հանգիստ ձևով ձմռանը վայելելու համար։ Այսքան մի քանի պարզ գործողություն և արդյունքում ստանալու ենք այս հիասքանչ մուրաբան։
Դե ինչ, այսօրվա համար էլ այսքանը, Մուրաբան պատրաստ է ձմռանը վայելելու համար, այնպես որ դուք էլ պատրաստ եք և կարող եք գրել ձեր կարծիքները մեկնաբանություններում, սիրով կպատասխանեմ։ Այսօրվա համար այսքանը, մինչ նոր հանդիպում։